չէ, չնայած Անձրևին անբարենպաստ պայմաններին դուք միացել եք ընդդիմության քայլերթին, ինչ եք կարծում, ի վերջո հաջողության հասնելու է այս միանշանակ, միանշանակ, միանշանակ Ոչ, ոչ, ոչ մի աթոր, ոչ մի սեղան, հազար ներկություն, սա ազգի իղծերի կատարման համար, որ վաղը բոլ մյուս մեր բալիկները, մեր սերունդը ապագա երջանիկ Հայաստանում ապրի։ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության մեջ արդյոք այդ երջանիկ ապագայի սաղմերը չկան, սերմերը չկան։ Իր ապագան կեղտոտա։ Ինչի ձելնելով։ Հողեր վաճառելով, ճշնամու հետ բարեկամություն անելով, քիրվայություն անելով, խնամություն անելով։ Հակառակ դեպքում ըստ նրա պատերազմ կլինի, եթե մենք հողերի հարցում որոշակի զիջումների չգնանք։ Ոչ, տենց բան չկա։ Տենց բան չկա, սուտ է դա։ Այսինքն Արցախային ու ամենայնիվ պետք է մնա հայկական։ Միանշանակ։ Միանշանակ։ Դա հանուն հայի է։ Այո, իհարկե, հանուն ամբողջ հայազգի, ոչ թե հայի, հայազգի։